Այսպես է շարունակում ենք։ Այժմ առանձնանանք اپդեյթներին եւ դրայվերներին։ Տարաբար երբ որ նոր ենք ֆորմատավորում համակարգիչը, միանալում ՊԵՍ, երբ մեզ մոտ ինտերնետ կապ կա, Windows-ը սկսում է ավտոմատ اپդեյթներ մանգալ համ Windows օպերացիոն համակարգի համար, համ դրայվերներ այս կամ այս սարքավորման համար, որոնք որ միացված են մեր՝ Mars Alic-ին։ Ապդեյթները Windows օպերացիոն համակարգին պետք են, որպեսի parbela վարཐալը այն եւ աշխատի հնարավորինս ճշգրիտ։ Իսկ driver-ները դրանք, այսպես այս ասած, ծրագրեր են կոնկրետ սարքերի եւ սարքավորումների համար, որոնք միացված են մեր համակարգչին, որպեսի այդ սարքերը մեր համակարգչի հետ սինխրոն աշխատեն ավելի ճշգրիտ։ Օրինակ, իմ դեպքում միացված է Logitech ֆիրմայի ստերնաշար եւ վիդեոկարտ, որոնց համար Windows-ը հայտնաբերեց update-ներ, այստեղ դրանք ցուցադրվում է, ու տարբեր համակարգիչների կամ նոութբուքների դեպքում տարբեր սարքեր են բնականաբար եւ ամեն սարքի համար իր driver-ն է ման գալիս Windows-ը update-ներում։ Մենք կարող ենք տեսնել եւ վերահսկել այդ process-ը՝ տեղափոխվելով Start, Settings Update and security-ի բաժնում կարող ենք սեղմել Check for updates և կտեսնենք թե ինչ update-ներ կան մեր օպերացիոն համակարգի համար, այդ թվում նաև driver-ների համար։ Եկականում նպատակը հարմար է اپդեյթներ անել ժամանակ առ ժամանակ, որպեսի օպերացիոն համակարգը հնարավորինս ճիշտ աշխատի, խնդիրներ չառաջանան։ չա Այժմ սա թողնենք տեղը դրվի, ներբեռնվում են եւ տեղադրվում են ցերթականությամբ, նաեւ view optional updates-ը, այսքան, որտեղ երևում է թե ի՞նչ driver-ներ է հայտնաբերել Windows-ը մեր համակարգի համար։ Ա Սրանք նույնպես կարող ենք նշել եւ սահմանել download, բայց դա կանենք հիմնական ափդեյթների ավարտից հետո երբ նախնական ափդեյթները ավարտվեցին արդեն մենք կարող ենք սեղմել այստեղ restart now շնորհակալ ենք որովհետեւ windows-ը տեղադրի անհրաժեշտ ափդեյթները ներբեռնված եւ այնուհետեւ միանում է համակարգիչը այժմ ափդեյթները ավարտվելուց հետո նորից տեղափոխվենք Update Drivers, Баժին եւ View Optional Updates։ Սրանք արդեն driver-ներին վերաբերվող update-ներն են։ Բոլոր հասանելի checkbox-երը նշում ենք եւ սեղմում ենք Download and Install։ Կրկին սպասենք այս ամբողջը, թող ներբեռնվի, տեղադրվի, նորից ռեստարտ կանենք մեր համակարգիչը եւ կստուգենք արդյոք բացակայում է որևէ դրայվերի համար update թե ոչ։ Երբ այս ամենը ավարտվում է եւ բոլորի ստատուսներում տեսնում ենք արդեն pending restart, այս հատվածում էլ աչի ներկ հի անկյունում, ինչպես նկատեցիք, երևում է այս նշանը, որը նշանակում է մեր համակարգիչը հարկավոր է ռեստարտ անել, որովհետեւ նոր update-ներ են տեղադրվել։ Սեղմենք կրկին restart, այժմ կտեղափոխվենք settings, updated security, notice check for update սեղմենք։ Այս ընթացքում ես Edge browser-ի կարգավորումները այժմ կնշեմ, քանի դեռ update-ը լինում նորից, let's go։ Այստեղ ծանուցում է Edge browser-ի հետ, բայց սրա փոխարեն ես կտեղադրեմ Chrome-ը։ Այդը տեղափոխում ենք եւ ներբեռնում ենք մի անգամից քլիկ եմ անում ֆայլի վրա, որը քսի ներբեռնվելուց հետո անմիջապես տեղադրվի։ Որպեսի ամեն անգամ ծրագիր տեղադրելուց մեզ չհարցնի, վստահ եք, որ ցանկանում եք տեղադրել այս ծրագիրը, մենք կարող ենք կարգավորների մեջ փոխել այնպես, որ այլևս չհարցնի։ Change when this notification appear։ Սեղմում ենք եւ այստեղից նշում ենք never։ Սեղմում ես Chrome տեղադրելու համար։ Սա կարող ենք փակել։ Սա էլ կարող ենք փակել։ Այստեղ ալևս ունենք اپդեյթներ, սա էլ ենք փակում։ Այժմ այն պեսանենք, որ ըստի մեր դեսքթոփին, Yerevan-ը եւ this PC-ին ես տեղափոխություն եմ կատարում, սա մեզ պետք չի, միայն Chrome-ն եմ այստեղ թողնում։ Տեղափոխվում ենք settings, այստեղից փնտրում ենք desktop icons։ Desktop icon settings-տեղը փոխվում ենք եւ նշում ենք, թե որ լվալներն ենք ցանկանում տեսնել desktop-ում։ Ես միացրեցի This PC եւ Control Panel։ Control Panel-ում երևում են բոլոր այն ծրագրերը, որոնք որ տեղադրել ենք։ Նաեւ Control Panel-ից կարող ենք ջնջել այս կամ այն ծրագիրը։ Update-ների հետ կապված վերջին քայլը անենք։ Սեղմենք աչք click This PC-ի վրա, տեղափոխվենք Manage, այստերից Device Manager։ Եվ տեսնում ենք, որ այլևս նոր դրայվերի կարիք չկա, բոլոր դրայվերները տեղադրված են, update են, են եղել կամ, բայց երբեմն որոշ սարքերի համար Windows-ը միայն update-ների միջոցով չի տեղադրում դրայվերը։ Օրինակ, իմ դեպքում Nvidia վիդեոկարտ է, և ես առանձին տեղադրում եմ այդ դրայվերը, որը ըստի ավելի ճիշտ աշխատի վիդեոկարտը։ Դրա համար օրինակ Nvidia GeForce-ների համար կա GeForce Experience Տեղադրվում եմ այստեղ G4X Experience, download now։ Դնել բեռնում եմ սա, տեղադրում եմ այս ծրագիրը եւ սրա միջոցով տեղադրում եմ ին վիդեոկարտի համար նախատեսված driver-ը։ Սովորաբար համակարգիչ գնելու դեպքում նաեւ driver-ները լինում են disk-երի միջոցով, բայց եթե disk-երի միջոց չկան, այն կարելի է download անել համապատասխան ֆիրմայի պաշտոնական կայքից կլինի դա Intel-ի համար driver, chipset-ի, կլինի դա video card-ի, sound card-ի driver։ Կարևորը վերջում բոլոր driver-ները տեղադրվածին են մեր համակարգչում, և դա արդեն հասկացանք, թե որտեղից ենք ստուգում։ Այստեղ update-ների եւ driver-ների թեման ավարտում ենք, կշարունակենք հաջորդ վիդեոյից։